Meridian Expo կենտրոնում մեկնարկել է Leasing Expo բոլոր սարքավորումները մեկ հարթակում ցուցահանդեսը, որին Արարատբանկը մասնակցում է հրաշալի առաջարկով։ Տեղում լիզինգի փորձագետները տրամադրում են խորհրդատվություն, պատասխանում ֆինանսական վարձակալության հետ կապված հարցերին և սա ամենը չէ։ Արարատբանկը Leasing Expo 2025-ին հանդես է գալիս մինչև 35% հետվճարի հնարավորությամբ լիզինգի բացառիկ առաջարկով։ Արարատ բանկը այս տարի Leasing Expo-ում ներկայանում է Զեբի հետ համագործակցության շրջանակում մինչև 35% cashback առաջարկով։ Cashback-ը նախատեսված է արտադրողների, ծառայություն մատուցող ընկերությունների համար։ Ընկերությունը, որը կարող է դառնալ այս ծրագրի շահառու, պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում առնվազն 6 ամսվա գործունեության, գրանցված գործունեություն և ներդրումը իրականացվի հիմնական միջոցների մեջ, կապիտալ ներդրումների մեջ, որոնք որ ուղղված են էներգախնայողությանը և էներգաէֆեկտիվությանը։ Եթե նույն տնտեսվարողները, որոնց հիմնադիրները 50 և ավելի տոկոս փայամասնություն ունեն Արցախից տեղահանված մեր հայրենակիցները, նշածս cashback-ի հավելյալ ևս 20% cashback ստանալու հնարավորություն ունեն։ Կա ևս մեկ տարբերակ, երբ ընկերության աշխատակիցների 10%-ը կամ նվազագույնը 10 աշխատակից նույնպես մեր Արցախից տեղահանված հայրենակիցներն են, այդ դեպքում cashback-ը, հավելյալ cashback-ը կկազմի 15%։ Սարքավորումները, հոսքագծերը և տրանսպորտային միջոցները, որոնք կարող են ձեռք բերվել լիզինգի միջոցով, պետք է համապատասխանեն Եվրամիության ստանդարտներին կամ եթե Եվրամիությունում չեն արտադրվել, ապա լինեն սերտիֆիկացված CE սերտիֆիկատով։ Էներգախնայողության, ջերմոցային գազերի արտանետումների նվազեցման, ռեսուրսախնայողության և այլ գործոնների շեշտադրմամբ Արարատ բանկը կարևորում է նաև կանաչ տնտեսության ներդրումները։ Ունենք cashback-ի տարբերակ, օրինակ, էլեկտրոմոբիլների պարագայում 10%-ի մասին է խոսքը։ Եվ ունենք արևային կայանների, էլեկտրոմոբիլների լիցքավորման կայանների դեպքում 15% cashback։ Նշեմ, որ այս պրոդուկտին զուգահեռ հնարավոր է նաև լիզինգները տրամադրել տնտեսության արդիականացման ծրագրի շրջանակներում, այսինքն լիզինգառուն համ հնարավոր է օգտվել պետության կողմից աջակցությանը, որի մասին բոլորս գիտենք, սուբսիդավորվող լիզինգների մասին է խոսքը, և դրան զուգահեռ ունենալ cashback։ Լիզինգի շուկան Հայաստանում մեծ ներուժ ունի, այս են վկայում տեղական լիզինգային պորտֆելի ցուցանիշները, Leasing Expo-ի պահանջվածությունն ու հետաքրքրությունն այս գործիքի նկատմամբ։ Լիզինգի շուկան գնահատում եմ լավ, ինքը դինամիկ զարգացող շուկա է և ձեզ համեմատության համար ասեմ, որ եթե մի 3-4 տարի առաջ լիզինգով աշխատող կազմակերպությունները ընդամենը 1-2 կային, մասնագիտացված կառույցներ և մի 3-4 հատ բանկ ընդամենը, այսօր արդեն այդ շուկայում աշխատում են գրեթե բոլոր բանկերը և մի քանի վարկային կազմակերպություններ։ Տարվա վերջի դրությամբ 24 թվականի լիզինգի պորտֆելը համակարգում կազմում է մոտավորապես 250 միլիարդ դրամ։ Իմ կարծիքով Արարատ բանկը բավականին մրցունակ է լիզինգի շուկայում, պարբերաբար հանդես է գալիս տարբեր տարատեսակ առաջարկություններով։ Արարատ բանկի լիզինգի առաջարկի գրավիչ պայմաններին մանրամասն ծանոթանալու և դրանից օգտվելու համար կարող եք այցելել Meridian Expo կենտրոն։ Leasing Expo բոլոր սարքավորումները մեկ հարթակում ցուցահանդեսը բաց է մինչև ապրիլի 20-ը ներառյալ։